Գերավճարը օրենսդրությամբ սահմանված կարգով հաշվարկված եւ հարկային պարտավորություններից ավելի վճարված գումարն է, ինչպես նաեւ այն գումարները, որոնք այդպիսին են ճանաչվում օրենքի ուժով, որը չնայած վճարվել է տնտեսական գործունեության իրականացման շրջանակներում համապատասխան բյուջե, սակայն տնտեսվարող սուբյեկտը կարող է տնօրինել գերավճարի գումարները։ Գերավճարի առկայության պարագայում հարկ վճարողը կարող է պահանջել կամ ետ վերադարձնել իր գերավճարի գումարը, կամ այդ գումարից հաշվանցել իր հարկային այլ պարտավորությունները։ Գերավճարի գումարները դիտվում սահմանված չափից ավելի վճարված շահութահարկը, եկամտահարկը, ավելացված արժեքի հարկը, ակցիզային հարկը, հարկերին փոխարինող հաստատագրված վճարները, պարզեցված հարկը, հարկային մարմնի միջոցով պետական բյուջե հավաքագրվող գույքահարկը և հողի հարկը։